որ այսօր, այս վերջի 5 տարիների ընթացքում Ազգային ժողովի իշխող խմբակցությունը մենակ ապահովում է Ազգային ժողովի ամբողջ աշխատանքը։ Ընդդիմադիր ներկայացուցիչները գրեթե նիստերին չեն գալիս կամ գալիս են մի քանի հոգով, երբ որ իրանք ելույթ են ունենում, իսկ մեր նաև չեն մասնակցում միջազգային հարթակներում, եւ մենք մի ձեռքով միջազգային հարթակ մարդ ենք ուղարկում, մյուս ձեռքով քվորում ենք ապահովում, եւ ընդամենը 10 րոպե ուշացում ա եղել, որոշ պատգամավորներ, մենք նաև շատ պատգամավորներ ենք առնվազն, որոնք նոր բալիկ ունեն, փոքր բալիկ չէ, 3, 4 պատգամավոր ունենք, որոնք նորածին բալիկներ ունեն, եւ բնական է, միանձնյա, այսպես ասած, աշխատանքը փորձում ենք ապահովել եւ կարան տենց բաներ լինի, որ 10 րոպե ուշանա։ Որ Փաշինյանը ինչ-որ դժգոհում է, ինչ էր ասում։ Այո, ջայնանում էր, որ մենք այս պահին չենք կարողացել ապահովել։ Եվ Հովիկ Աղազարյանը կարծես թե եւ Հակոբ Ասլանյանը դահլիճում են եւ չգրանցվեց։ Դե ասացի, դա իրանց քաղաքական աստղային ժամն էր, որ իրանք ինչ-որ ձևով կարևորվեցին եւ իրենց երկու ձայնը չգրանցվեցին, որպեսզի քվորում չլինեն, իրանց հերթագա քաղաքական հաղթանակներ են մաղթում։ Այսինքն, այսպես ներթիմային խնդիր չկա, որ օրինակ, Կարինե ջան, չկան, գուցե միտումնավոր ուշ ջան, ասում եմ, 4 կին, 4 մայր ունենք, որոնք երեխա ունեն նորածին։ Տիկին Դավոյանը հիմա չի, ստեղ չի, Սոնա բալիկ ունի, Մարիամ Պողոսյանը պուճուր բալիկ ունի, Տիկին Տիգրանյանը բալիկ ունի, եւ ասում եմ, մենք այն բանով է, տենց աստվածաշնչային բան կա, 5 հոգով ամբողջ Ազգային ժողով ենք սպասարկում, միևնույն ժամանակ ունենք մարդիկ, որոնք որ գործուղման են, պարոն Ռուբինյանը գործուղման է, էլի մարդիկ կան, 2-3 հոգի գործուղման են, եւ բնական է, մի հոգի եթե հանկարծ մարդ ես ուշանում է խցանման պատճառով, երեխայի պատճառով, կարող է սենց բան լինի եւ 10 րոպե ուշանա։ Լքել է խորհրդարանը, ճիշտ հասկացա, էլ չի վերադառնալու։ Վերադառնալու է, վերադառնալու է, չէ, չի վերա, իհարկե վերադառնալու է, գործ կար, հանդիպում կար, վարչապետը ասաց, որ քիչ անց կվերադառնա։ Երեկ էլ նույն պատմությունը կրկնվեց, Անդրանիկ Քոչարյանը դահլիճում չէր, հայտարարվեց, որ իր ելույթն է, չնկատեմ, Փաշինյանը նորից բարկացավ, նորից հեռացավ։ Տեսեք, Ազգային ժողովի աշխատանքների մեջ տեխնիկական բազմաթիվ պրոբլեմներ են լինում։ Պատգամավորները հաճախ տեղերով փոխվում են։ Հաճախ տեղերով փոխվելու ժամանակ պատգամավոր տեսնում է, որ ենթադրենք ինքը 11-րդն է, մի հոգի էլ իր ելույթը հանում է, մեկ էլ հայտնվում է ինքը 9-րդ տեղում եւ պահի տակ կարող է դուրս գալ, բայց այն ինչ որ միտումը, որ դուք ասում եք, ինչ որ դեմարշ կամ ինչ որ, իհարկե տենց բան չկա, չի կարա լինի, ինչի հիման վրա կամ խի պիտի տենց լինի, չկա տենց։ Եվ պարոն Սիմոնյան, այսօրվա Իմենի պոդքասթի հաղորդավարների ձերբակալության հետ կապված եւ ըստ լուրերի ձեր մամուլի խոսնակն է հաստատել, որ դուք եք ըստ էության այդ հաղորդումը տվել։ Ես չեմ կարծում, որ մենակ իմ հաղորդման հիման վրա է, վստահ եմ, որ այնտեղ ուրիշ առիթներ եւ պատճառներ կլինեն, բայց այո, ես հաղորդում եմ ներկայացրել եւ լրիվ տրամաբանական եմ համարում, այսինքն եթե սպառնալիքը հնչում, ես ինչ պետք է անեմ, կամ այն խուլիգանությունը, որոնք իրենք, որ իրենք իրենց թույլ են տալիս եթերով, կամ մարդկանց անձնական կյանք, ընտանիք, անկողին մտնելու պարագայում, բոլոր այն մարդիկ, ովքեր փորձում են պաշտպանել, արդարացնել այդ մարդկանց, ես առաջարկում եմ պատկերացնել մի իրավիճակ, երբ որ ես իմ հեռախոսը կվերցնեմ եւ կմտնեմ եւ կխոսեմ, օրինակ, իրանց սեռական կյանքից, իրանց ընտանիքի, իրանց անդամներին, ամեն օր սեռական հայհոյանքներ կհնչեցնեմ իրենց հասցեներին եւ կսպառնամ, որ ես իրենց հետ հաշվեհարդար եմ տեսնելու եւ առաջարկում եմ իրենք դրանից հետո դրական էմոցիաներով եւ չդիմեն ոստիկանություն եւ ինչ որ ձևերով փորձեն այդ հարցը լուծեն։ Հարգելիներս։ Ես ինչպես հասկացա, դուք եք ինչ-որ, եթե սխալվում եմ, ուղղակի ես տենց ուշադիր չեմ հետևել, դուք եք իրենց ինչ-որ որակում տվել, որից հետո սկսվել է այդ փոխադարձ։ Չէ, սխալ գիտեք։ Շատ սխալ գիտեք։ Այո, սխալ գիտեք։ Ես իրենց հաղորդումը չեմ նայում։ Իմ մասով սղագրությունը գալիս է, այն մասը, որը որ հայց ներկայացնելու համար է, ուղարկում են քաղաքացիական դատարան, այն մասը, որը որ քրեական տարր է պարունակում, ուղարկում է այնտեղ։ Ինչ վերաբերում է իմ որակումներին, ազատ են, թող դիմեն դատարան, ես երբևիցե որևիցե մեկի հասցեին սեռական բնույթի հայհոյանքներ չեմ հնչեցնում, ես որևիցե մեկի անկողին չեմ մտնում, Կարինե ջան, ոչ նախկին նախագահների անկողին, ոչ իրենց ընտանիքի անդամների, ոչ իրենց մահացած, ներողություն, ոչ իրենց մահացածների գերեզմանների մասին չեմ խոսում։ Ես զարմանում եմ, որ իրավապահները շուտ չէին այս խուլիգանական բանին արձագանք տալիս եւ նորից եմ ասում, են բոլոր մարդիկ, ովքեր որ կփորձեն եւ կուզենան արդարացնել, թող իրենց վրա վերցնեն այն բաները, որոնք որ այդ երկու երիտասարդը իրենց թույլ են տվել, սկսած սպառնալիքից։ Օրեր առաջ Աբովյան քաղաքում երիտասարդ տղայի դանակահարեցին։ Մի տղան, ով որ դանակահարվեց, մահացավ, մյուս տղան իր կյանքը կործանեց եւ գնաց բանտ, գնա կդատվի եւ բան կանի։ Այսինքն ուզում հասկանամ, մենք ինչ հասարակություն ենք ուզում ձևավորենք, որտեղ որ իրար վիրավորելը, ստորացնելը եւ ռազմորկեք անելը պետքա տեղ ունենան, ոչ, դրանով պետքա զբաղվեն իրավաբանները եւ զբաղվել են։ Շնորհակալություն։ Սիմոնյան, բայց այդ անկողին մտնելը, որ ասում եք, չեք կարծում, որ ամեն դեպքում դա սկսել է վարչապետի մակարդակով, երբ նա այդ Լսեք, լսեք, նախ ոչ, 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 չի սկսվել դրանից, մեկ։ Երկրորդը, մի բան է, երբ որ դու ինչ որ խոսում ես անձնական կյանքի մասին հոգևորականի եւ ասում ես, որ ուղղակի նա խախտում է իր հոգևոր երդումը, եւ մեկ այլ բան է, երբ որ դու սկսում ես քննարկել որևիցե մեկի սեռական կյանքը։ Դա մեկ։ Երկրորդ, ես կրկնեցի, կարևոր, ամենակարևոր է խոսակցությունից զատ, էմոցիայից զատ, վիրավորանք եւ զրպարտությունից զատ կա քրեական բաղադրիչ, երբ որ դու մեկին սպառնում ես։ Խոսքը դրա մասին է։ Եվ նորից եմ ասում, այո, օրենքով բոլորը պատժվելու են, ովքեր որ խուլիգանություն կանեն, սպառնալիքներ կհնչեցնեն, հարգելի լինես, ոչ մի զարմանալու բան չկա ու մի զարմացեք։ Մենք այլ հասարակարգ ենք ունենալու, մենք իրար չենք դանակահարելու, իրար չենք այդ տղաների պատմության պատճառը եղել է մեկը այդ քրեական ենթամշակույթով ապրելը, մեկը մյուսին ստորացնելը եւ երբ որ մեկը մյուսին ստորացնում է, բան են, որոշում են իրանք հաշվեհարդար գտնեն, մեկը մյուսին վիրավորում է, դանակը վերցնում են, գնում են կանգառում իրար տեսնում եւ դանակահարում են, այդ որ տենց վրդովվում էիք բոլորդ։ Ասում էիք, որ էս ինչ դեպք կա, հանցագործությունների շարքը մեծացել է եւ այլ եւ այլ։ Այս արդարացնելու հետևանք է։ Ես կոչ եմ անում բոլոր այն մարդկանց, ովքեր որ ենթարկվում են նման բաների, դիմեն իրավապահներին։ Ես չէի կարող չդիմել եւ դիմելու եմ եւ դիմել եմ, լավ եմ արել, բայց ինչ պիտի անեմ։ Ինչ պիտի անեի։ Ալհա։ Սիմոնյան, Շնորհավորում եմ ձեզ։ Ձեր գործն է, ձեր խնդիրն է։